ce cuzuna se te vor te rezectă? Da, eu? Այն երջան ես դու կասումեք որ տեղյակ չեք, այո, իսկ դու գիտեք սուտ ծուցմունքների հետևանքը, գիտեք? Ես ձեզ կտանեմ կպակեմ, այ այստեղ ամեն ինչ գրած է։ Քիչ առաջ խոսում էի ձեր ամուսնու հետ։ Եվ նա ինձ ամեն ինչ պատմեց, այո, պատմեց, ամեն ինչ պատմեց, բայց քանի որ ստուգենք ձեր ամուսնու ասացները, ես ձեզ պիտի կրկին հարցնեմ, չգիտեք թե ուր է ձեր տարան։ Ուրեմն Ջահեթյան ասում ես, որ դու չգիտես, հա թե ուր է եղբայրը։ Ինչ նա կարգիտրա, սրաջա, դու գիտիս, որ փորը, սիրում փորը դահութում բաշելու է, չի գիտես, ասեն է մանա, երբ ծուցում տեր կարավը, սորագրի, կտրեմ, ա։ Լսի, Զիտա, որ սրանք չեն ուզում խոստովանել, դա իրանց գործնա, բայց դու ինչ ես լրում, հե, ախր դու ես տան հարցնես, կեզ վիրավորած կլնեն, նեղացրած կլնեն, չես ուզում ուրը թանել, հե, իզուր ես ծիծաղում, Զիտա ճան, շատ իզուր, տեսնում եմ, կիս ուրետնենց լավ, բայևոյ կնիկա երևում, ես քո շանսն ա կիսուրիդ հախից գալու, հայ, դու իմացի, դու ինձ ամեն ինչ հիմա խոստովանի, մնացածը թող ինձ վրա, սրանց են ես դաստան, որ ամբողջ կյանքում հիշեն։ Ուրեմն, լսեք, պարոն ավակ լեյտենան, ես իսկապես չգիտեմ, թե որտեղ ա կնյազը թաքցնում իր սիրած աղջկան, իսկ եթե իմանայի, հաստատ ձեզ չէի ասի։ Ճիշտ է, իմ ու Կիսուրիս միջև պրոբլեմներ կան, բայց դա իմ ու իրա գործն է։ Պարզա, ուրիշ ոչ մեկի, հատկապես ոստիկանության։ Լավ, պարզա, դուք նենց ձեզ մաֆիոզ ընտանիքի տեղ եք դրել, հա՞։ Դե լավ, լավ, տեսնենք վերջը ոնց կլնի։ Լավ կլնի։ Կնյաս, լավ բան չեղավ, մերոնք հիմա անհանգստանում են, գոնե մի հատ թող տուն զանգեմ, ասեմ, որ իմ հետ ամեն ինչ լավ ա։ Չէ, զանգել չկա, որ զանգեցիր կարող ես համոզին գա տանեն։ Չեն համոզի։ Մնավ աղեք զանգես։ Ախր մեղք են, մաման, պապան մեղք են, տանջվում են հիմա։ Թող տանջվեն, ես հետքան որ տանջում էի հեչ, հա՞։ Այ որ հերը համաձայնվի, սիրուն, ամուսով կնշանվենք, ամեն ինչ կվերջանար ես չերելու։ Պապան ինձ շատ է սիրում, դրա համար միանգամից չհամաձայնվեց։ Բա, ուզում ես ասես, քո գինն է, հա, բարձրացնում։ Հասկացանք արև տրականի, բայց այդ աշյանի։ Երկրորդ էլ քո մաման ու պապան արդեն քո համար տեսացու ճարել են։ Հնես, որ եթե ես քեզ չփախցնեի, ամեն ինչը տենց էլ կվերջանար։ Ինչ ես անում, քերի։ Հա, ինչ գործ ունես դու այս անծանոթ տան մեջ, սա տակնում վրա ես, հալ, միտեն ասնի էլի, բայց։ Հետազոտում եմ, Կնյաշ ջան, հետազոտում եմ։ Եվ քեզ պետք է ասեմ, որ մենք շատ մեծ պրոբլեմի առաջ ենք կանգնած։ Ինչ պրոբլեմ։ Կնյաշ ջան, այս տանը մեր մահճակալ կա։ Հիմա հարց ա ծակում, ով որտեղ ա քնելու, ո՞նց ենք քնելու։ Բայց դիվանը։ Ինչ։ Դիվանի վրա դու կքնես, ես ու կարան կրավատի վրա, մենք համարյա ամուսիններ ենք, չեք հարցրել։ Լավ էլի Կնյազ, ես քեզ ասեցի, միչև մենք պաշտոնապես չամուսնանանք, մոռացի դրա մասին։ Բայց ինչ ասի, որ ընդամենը քնում ենք ու վերջ, կար կտեն շիկերի։ Չէ, լակոտ կտամ, սրան նայի, իր երազանքները նայի, ճիշտ ասում, մինչև դուք պաշտոնապես չամուսնանաք, ոչ մի քնել։ Ուրեմն այսպես կանենք, Կնյազ ջան, դու կքնես դիվանի, ես ու կարնենք քնենք իրար հետ։ Բարելուս։ Ես քշերվակ եսին, ինչ բարելուս, այդ հա։ Լավ, բարի երեկո։ Դա կարող ա գիտես ծնունդը դա, հասկացանք, քերիս ես։ Բայց ուրեմն ես իրամունք չունեմ հարսացուի հետ քնելու, դու պիտի քնես, հա։ Հայ հա։ Ինչ անբարո մարդ ես, Կնյազ,
ինձ նման ազնվագույն մարդուն կասկածում ես անպարկեշտության մեջ? Ես ոչ մեկին ոչ մի բանի մեջ չեմ կասկածում, ասածս էլ ա, Քերի ջան, որ դու կարայից չես գնում, մոռացի, էդ ելնող բան չի։ Ճիշտ ասում, Քերի, ես հասկանում եմ, որ դու իմ մասին ես մտածում, բայց ես կամա չեմ, չէ։ Հեր ավելի լավ է դուք երկուսով քնեք ստեղ դիվանին, իսկ ես կքնեմ ընդդեմ մահճակալին։ Չէ, ավել, հրեպյա դիվանին նայ, ոնց կարանք ես ու Քերին քնենք, համել էդի հագա հիգենիկա, ես համաձայն չեմ։ Իսկ ինչ ես առաջարկում, կանգնած քնենք, թե հերթով ենք քնելու, Գնյաս։ Չգիտեմ։ Չէ, հերթով չենք քնի, բայց կանգնած եղել ա, երկու դեպք եղել ա, քնել են։ Բայց ես գտամ, Գնյաս ջան, գտամ։ Ասա։ Ուրեմն այնպես կանենք, որ համ գայլը կուշ լինի, համ նապաստակ անվնաս։ Սենց հնարավոր չի քնել, ուզում ես խրացնում են, Գնյաս, Գնյաս, Քերի, արբի Քերի, խուլ են ես մարդիկ, ովա, ինչա, ինչ եղա, ինչ ես գորում այս, հետ, ոչ իման չի եղել, նենց եք խրացնում չեմ կարողանում քնեմ, թողը գնացեք ես եկից, ես քնեմ երկու րոպե մի քիչ։ Ուր գնաք, աղջիկ ջան։ Գիտեմ, որ ուզում եք գնացեք, թողեք ես քնեմ, խնդրում եմ գնացեք, գլուխս ցավմա ձեր խրոցից, Գնյաս։ Բանակ ես չեմ խրում, եք Քերին ա խրացնում։ Քերին չի խրացնում, այդ հարևանն ա խրացնում, ես էլ լսամ, ես էլ լսամ։ Ես ուստի խրացնում եք, խնդրում եմ, Գնյաս, թողեք գնացեք ես եկ, ես քնեմ, ես էլ ներվեմ չունեմ։ Գնյաս, ես հաստացում կատաղել եմ, բա ես ո՞մա։ Բարի գիշեր, Կարինե ջան։ Բարի գիշեր։ Գնյաս, հիմա մենք ստեղը երկուսով ենք քնելու։ Չէ, հա ինչ երկուսով է, մտքիսը թանի էդի։ Լսի Քերի ջան, ինչ եմ ասում։ Բարի կլնի էդ քարը փեշիցը թափի։ Ինչ քար։ Էդի տենց ասացված կա, ասում եմ քարը փեշիցը թափի, դու քնի դիվանու վրա, ես էլ հետամ կարայիմ ու ցավը տան, հա։ Գնյաս, որտավել եմ է, հոլա հոպի պես կպատատվես, մենակ իմ դիակի վրայով։ Բախտ բաժնողարա, դու քահանա ես վաբշի, հա, ով ես, քահանա ես։ Չէ, քես կանգնի ճամպիս վրայ։ Հարա, ես եմ աղջիկ, բարձրի թե դու։ Գնյաս, որ խփել եմ գետին կուտես։ Ով ես դու վաբշի, հարա։ Ով եմ ես։ Հեսա կասեմ, հեսա մի բան խմեմ ներվես հանգստանա, թե չէ կարողա մեկի հետ վատ բան լինի։ Ում հետ, Գնյաս։ Քո հետ։ Քե։ Չի սա։ Լեռնի ջուր դառավ, այ տղա ի՞նչ ա։ Ի՞նչ է սա։ Ոչ մի բան չեն ա անում։ Իս խալաձենիկի մեջ ոչ ջուր կա, ոչ ուտելու բան կա, դաժի կռանտից ջուր չի գալիս։ Հերես ինձ ասում, ընկերոջ չտասա, որ սառնարանում գոնե խմելու ջուր չի թողել։ Վայ վերո։ Ալո։ Ալո։ Հա, Գնյաս ջան։ Ո՞նց է գտե ախպեր, ուժը մեղրամիս է կանեմ ապե։ Բայց ի՞նչ մեղրամիս է, ի՞նչ ես էշես դուրս տալիս։ Լսի, քեզ ի՞նչ եմ ասում։ Հիմա ես չեմ կարա տնից դուրս գամ։ Որ գամ կարողա տենան տանտեղը վառեն, էլի։ Մի հատ պտի խանութ, հաց ա, ջուր ա, մի բան արբեր, սոված ա տանք։ Խորոված ասա, քաբաբ, քաբաբ խորոված, քինկալի ասա տողերի։ Չէ, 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 մենակ հաց ու կալբաս։ Ախպեր ջան, հասկացա։ Հա, ջոգին Գնյաս ջան։ Մի քիչ դիմացեք ախպերս, հեսա հասցնեմ։ Հա, ցավը տանեմ։ Բատարայս տղան։ Ինչ խորոված։ Հետ չտողեցիր խորոված բերել։ Էլ ինչ ես ուզում։ Քաբաբ, քինկալի։ Ես որ հարգնա ախպեր։
9-րդ հարկն, հա? Հարա պապուստունը 5-րդ հարկն, փաստորեն 4-արկ փախատարին մուֆտա։ Հարա սկրիշն ախպեր։ Չէ, ապե պետք է մի հատ ուղեղի լվացում անել։ Էլն եմ կրիշտենում, ինչ կա, ինչ չկա ախպեր։ Ցայդ նվար ախպերս։ Ես իմ ախպեր, խիվոր դղենք որ։ Շենքի կրիշ ախպեր։ Կրիշը։ Ախպեր, կարողան ունետ Կարլոսունը։ Այդ ընչից դենց եզրակացրիր, որ աննս Կարլոսուն Անգել ջան։ Ես իմ ախպեր, Կարլոսունը չեր որ Pastani crește lărvat. E un meșchin el ventilator, are. Ce țavă tanem, ies Carlson, ce mă pe ies Vărunem. Și aram Vărun ape. Ah, pe, unde mă stați, mă, vor Carlson ne iesem. Atenția, durs, gane, ah, pe, Carlson, ah, pe, Bano, Ferenc. Մեծ քաշես Կարլսոն ջան։ Չէ, ախպեր, առավոտից քաշ քշում ենք։ Նա գլի սոված եմ, ախպեր։ Կարող եմ օդդ ուտելը բանալներ ծամծում ենք, հա, ախպեր։ Դու սոված ես, դու ծարավ ես, Կարլսոն ջան։ Աստատ, ախպեր։ 100% ապեր, ես ապացուց եմ, ախպեր։ Հրմ մի հատ ես ջուրախը մի աղխպեն ես։ Այդ են զապե։ Ահա։ Հը ապե։ Ինչ կասես։ Չէ աղխպեն, էլի սոված եմ։ Արա Կարլսոն ջան, չես ջոգում, ինչ եմ ասում, ապե, ասում եմ դու սոված չես, ապե, դու ծառավ ես, ապե։ Հրմ մի հատ ես մի ապե։ Այս խմը, շատ խմը ապը, հմիշ կասես Կարլսոն ջան։ Չէ, ախպեր, սոված եմ էլի։ Անա Կարլսոն ջան, ես դու նատուրի բենսամ ծարավ ես ապը, հլը մի ադե խմի։ Համար ապը։ Ապը։ Դեմ ես հացը կեր ախպը։ Չեմ ուզում ախպը հացը։
Ինչո՞ն ախպեր։ Տեղ չկա ախպեր։ Սաղ ստամոքսըս ջուր ախպեր։ Հայ, հայ։ Ախպեր, մի ջոկին փոթո ծարամ էր ախպեր։ Այն փորս ծարամ։ Լայ մնա դուր հարտով։ Արա ախպեր։ Այ մամա ծորցոն ջան։ Դելար ախպեր։ Դերամ ախպերս, դուստե մի քիչ բարդ է դելի։ Ես մի քիչ գործեր ունեմ, էլի։ Դավայ ծապեր։ Դավայ ապե։ Կանսուն։ Անա բադու մուրաբան բանջիր ու դու ախպեր։ Չեմ հիշում ախպեր։ Հայաստի շտիպետրալա։ Ամորս ամերա։ Բարլուս կանազա ջան։ Հանա ինչ բարլուս, հարա գիշերա, ուր էր, հի ուշացր, սովա ծարավ սատան կարա։ Կրիշն ենք աղպեր Կարլսոնի հետ։ Ում հետ? Կարլսոնի աղպեր, եմ որ թերնում այլի վինտիլատորը մեշքի։ Ապե, ոնց ատ է վիճակ, ապե, գործը տանիր ուժ է, տելը չես սկսե, ապե։ Լավ, ինչ ես է շեշ խոսում այլա գործը տանիր, այլա վապշի յանըք տարել, ինչ Կարլսոն, ինչ բան։ Կնյաս, որս սարև աղպեր, Կարլսոնի հետ էինք աղպեր, չէ զավանդում կարազանգես, արձնես։ Հապե կարող այդ զունանուշիքն ու յոտը թզուկներն էլ էին ընդեր։ Չէ աղպերս, մենակ Կարլսոնն էր։ Արա դու նատուրի վատ ես գնատուն, հա։ Կնյաս, ապե թոմի հատ ներս մտնենք, էլի մի տաս բան խմենք, աղպեր, մի քիչ զրիցանենք, շնորհավորենք, էլի նորապսակներին։ Վրոջան, արդեն ուշա էլի, առավոտ կգաս, կնստենք, խոսանք, մի բաժակ բանք խմենք, բայց մի ուշա ապե, գնա, քնելու ենք, էլի, ապրջան, գնա։ Դովա, կնյաս։ Հեշ, քերի ջան, Վերոնա, դու քնի։ Կնյաս, չջողին կախպեն, ես քերից թե ինչ գործ ունի, մոմբեռնող ենք է ապե։ Հարա չէ, ինչ մոմբեռնող է, ես ախրանիկ են դերը, որ համը չլնի։ Հալա սի, մերոնց ասեցին, որ մենք ապահով տեղում ենք, բան, չանհանգստանա։ Չէ, ախպեր, մորցել եմ։ Հալա բադում մարդ ես, հալա մի հատ բան էի խնդրիք, ես դժվար էր, մի հատ մտների զգուշացնեի։ Լավ, շատ մի նեղվի, Կանյազո ջան, ես այդում եմ ապե, ձերոնց կասեմ, որ լավ ապահով տեղում եք։ Հա, հա, ցավտան, գնա ասա, ու մեր մասին ուրիշ ոչ մեկի ոչ մի բան։ Ապե արխային ոչ մեկը չի իմանա։ Հա, ցավտան, դե հաջո, հաջո, հաջո։ Քաշես մի հատ, Կանյազո ջան։ Հա, դավայս դուք քաշես, հա։ Էլան ապե, Հրո, թելավան հարա, թելավան հարա, մեկ ապեր, հարա, ուծի մորձը ապեր, հարա։ Հա, էլի։ Ուրեմ է լսեք, ես հետքամ ժամանակ չունեմ, որ ձեր վրա ծախսեմ։ Ես հետքան երկար չեմ աշխատում, էլի։ Ինձ մոտ հանցագործի խոստովանությունը տևում է մաքսիմում մի ժամ։ Եթե չեք ուզում լավով ես հարցը լուծվի, հիմա բոլորիդ կհավաքեմ, կտանեմ բաժին, ընդեղ կխոսենք, բայց արդեն ուրիշ լեզվով ենք խոսելու։ Բայց ձեր հարցը ուրա։ Մեր հարցը պարտավոր չի ներկա գտնվի բոլոր տեսակի խոսակցություններին։ Ես արգելել եմ։ Իսկ կներեք, ինչ մեղադրանքով եք մեզ տանում բաժին։ Ասեմ, ասեմ, հանցագործին թաքցնելու և հետաքնությանը չաջակցելու համար։ Սրանց բաղնիկի տեղը որտեղ, ասա գնա մի հատ լվացվեմ, թարմանամ։ Բաղդիկը հենա,
Tavaş taşıracağız. Pajostu. Pajostu. Çamfata ve kaymakları hiç aşılır farkı ki. Pajostu. Ay Garseva. Ay Antara. Ay Lipo. Ay Martega gidek asekeli. Ընչագետ քեշկանյազին փորձանքի պես գցում. Ասեկելի, ասեք բրցեք. Բայ ես էլ էս մարդու հետ կխոսեմ, վերջում ամեն ինչ լավ կվերջանա, բայ։ Դասի փայլակ։ Հաջա։ Դու մարդ չես։ Ես։ Երդվում եմ Աստծո անունով։ Էս կնյազիս գործերը բարեհաջող ավարտ ունենան։ Իմ անունը Անթարամ չլինի, թե ես ամբողջ շենքի առաջ քեզ խատրը չանեմ։ Անթարամը ճիշտ ասա, փայլակ, վեցոր համը լրիվ հանեցիր։ Այն մարդ փոխանակ դու քո հարևանին պաշտպանես, դու վկայություն ես տալիս, դու քո հերեսինա։ Ապոտ քեզ Գարսեվա։ Ո՞վ է ստանել, չլինի։ Ճիշտ ասում։ Ինձանից էլ ձերի դեղմեղ չուզես, եղա՞վ։ Համար, այն որ ասում են, լավություն անողի գլուխը ծակա, ճիշտ է, էլի։ Բայց այսքան ես չարչարվում ձեր համար հարևանության համար։ Բայց այսքան չգնահատեք, այմար։ Դուք չեք հասկանում հասարակ բան։ Ես ուզում եմ ես քննիչի վստահությունը շահեմ, որ դատի ժամանակ կարողանամ ձեր համար բարեխոսել, համար։ Այդ դերասանությունդ կգնաս ու ուրիշտեղ կանես։ Այո։ Հասկացա՞ր։ Հետո դու ուզում ես քո կաշին փրկես առաջին հերթին եւ երկրորդ։ Մենք չենք դատվելու։ Համար թիմ կարիքի։ Հայ հայ։ Բայց դերակես։ Արա։ Բրույր։ Ջան։ Դու ի՞նչ գործ ունես մեր տանես ու ժամի։ Անթարամ տոտա ջան, աշներս լուս ցավը տանեմ։ Կարյազս ու Կարինես, Թոմի բարձի ծերանան, լիքը լիքը երեխեք ունենան, ցավը տանեմ։ Շնորհավոր լինի։ Գարսը ձա, աշներս լուս մեռնեմ ջանիդ։ Ոնց որ ասում են, տղա տվինք աղջիկ առանք, աղջիկ տվինք տղա առանք։ Շնորհավոր լինի, ցավը տանեմ։ Շնորհակալ եմ բրուր, բայց քեզանից բան չհասկացա։ Լիպո ջան, մեռնեմ քեզ աղբերս, հա։ Շնորհավոր աղբեր ջան, դուք ծեր։ Ի փալակ ձա, դուստ ինչ գործ ունես։ Ինչ գործ պետք ունեմ, բրուր ջան։ Բացատրական աշխատանք եմ տանում հարևաններիս հետ։ Հա։ Հա։ Օրը։ Լե։ Բրուր։ Դուստ ինչ գործ ունես, արա։ Այ, հանցագործ էլեմենտ։ Ոնց որ ասում են, փորձված աղվես երկու ոտով է թակարդան կնում։ Այդ էլ չէ, արա։